Ես կարծում եմ, որ նախկին Բաղրամյանի շրջանի Քարակերտի քարաձուլարանը, որը պահպանվել է այս կամ այն չափով, պետք է անպայմանորեն դիտվի համահայկական ձեռնարկություն, եւ այդ ձեռնարկությունում պիտի ներդնեն բացառապես հայկական կապիտալ, իսկ ընդգծում եմ, այստեղ օտար կապիտալ չպիտի լինի, ոչ չինական, ոչ ամերիկյան, ոչ ռուսական մանավանդ, եւ այլն եւ այլն, այստեղ պետք է ներդրվեն թեկուս վատ, բայց ամենա ուրեմն ազգային պատկանելությամբ հայ ուրեմն սեփականարերի կապիտալը։ Կարծում եմ, որ սա կդառնա այն հիմնական օղակը, որը կվերածնի մեր գիտությունը, ֆունդամենտալ գիտությունը, առաջին հերթին քիմիան, մաթեմատիկան, տեսականի մասին է խոսքը, ֆիզիկա եւ այլն, եւ կիրառական գիտություններ արդեն, կիրառական մաթեմատիկայի, հաշվիչ եւ այլն եւ այլն, եւ այստեղ նաեւ ինժեներական աշխատանք եւ հետեւյալը նաեւ մեր ժողովրդի որպես մարդկային կապիտալի որակը հանգում է ունեցել սովետական տարիներին, հետ սովետական տարիներին մենք վերածվել ենք կանաչի վաճառողների, ապրանք տեղափոխողների եւ օտարերկրյա ֆիրմաների շահերը սպասարկողների, ուրեմն ազգի։ Այսպիսի ժողովուրդը մարդկային կապիտալի մասով որակ ունենալ չի կարող։